Ողջ են սիրելի հետևորդներ, ելակես Սալի շրջանակներում մենք այս պահին գտնվում ենք Սլավմետ բժշկական կենտրոնում եւ այսօր շատ հետաքրքիր եւ օգտակար զրույց ենք ունենալու ընդհանուր եւ լապարասկոպիկ վիրաբույժ, ճարպակալման վիրաբույժ Լևոն Գրիգորյանի հետ։ Ողջույն։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, շնորհակալ եմ դուք։ Շատ լավ, ինչպե՞ս եք օրը սկսել։ Բուրըն, ինչպես միշտ, ակտիվ։ Մեր օրերը միշտ սկսում են շատ ակտիվ, ծորաբար սկսում ենք ընդունել պացիենտների, արդեն պլանավորված վիրահատություններն ենք սկսել, արդեն ավարտել ենք առաջին վիրահատությունը եւ պատրաստում ենք հաջորդիվ կատարվող վիրահատություն։ Լևոն Նիկիտեշ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ ժամանակ գտաք մեզ համար, քանի որ ձեզ ձեր գործից կտրելու համար մեզանից համիսներ պահանջվեց։ Ես եմ շնորհակալ եւ ներերություն եմ խնդրում, որ այդպես ստացվեց, բայց իրականում հարմար պատուհան գտնելը բավականին դժվար է։ Ձեզ շնորհակալություն, որ այսօր գտաք այդ պատուհանը մեզ համար, եւ հետաքրքիր է, օրվա ընթացքում քանի վիրահատություն եք անում եւ որ խնդրով են ավելի շատ դիմում ձեզ։ Գիտեք, վիրահատությունները իրենք լինում են պլանային, պլանավորված, կանխավ, արդեն իսկ մտադրված վիրահատություն եւ կարող են լինել անհետաձգելի շտապ դեպքեր։ Սովորաբար աշխատում ենք օրական 2 վիրահատությունից ավել չպլանավորել, բայց լինում են ծանր օրեր, երբ որ այո, բացի այն, որ պլանավորված դեպքեր ունենք, նաեւ չպլանավորված անհետաձգելի դեպքեր են հանդիպում եւ մենք վիրահատում ենք 3, 4, եւ այլ դեպքեր անգամ 5 վիրահատություն։ Իհարկե դրանք շատ ծանր օրեր են։ Իսկ հիմնականում որ խնդրով են ավելի շատ դիմում։ Քանի որ ես մասնակցությամբ առաջին հերթին վիրաբույժ եմ, բայց ունեմ բազմաթիվ վերապատրաստումներ եւ երկրորդ, երրորդ մասնագիտություններ, որոնք իրենցից ներկայացնում են եւ ճարպակալման վիրաբուժությունը եւ կոլոպրակտոլոգիան, այլևս նաեւ ուռուցքաբանությունը եւ էնդոսկոպիան, բոլոր այս բնագավառների խնդրերով հիմնականում դիմում են, բայց առավելապես ես զբաղվում եմ ճարպակալման վիրաբուժությամբ, ճողվածքների վիրաբուժությամբ, կոլորեկտալ, օնկոկոլորեկտալ վիրաբուժությամբ եւ հիմնականում այդ ամեն ինչը իրականացնում ենք լապարասկոպիկ, քիչ ինվազիվ, ժորթի լեզվով ասած երբեմն սխալմամբ, իհարկե, բայց լազերային, հա, այդպիսի եղանակով։ Վերջին տարին կարծես թե ավելի շատ դիմում են, հա, ճարպակալության դեմ վիրահատության համար, որովհետև կարծրատիպեր կային ամեն դեպքում։ Այո, եթե նայենք տենդենսը մարդկանց դիմելիության, առաջին հերթին պետք է ասեմ, որ ինֆորմացիան բավականին շատացել է, մենք սկսել ենք բավականին շատ խոսել դրա մասին եւ ճարպակալումը այլևս ընկալվում է որպես հիվանդություն, այլ ոչ թե գեղեցկության ինչ-որ մի շտրիխ, մասնիկ կամ ինչ-որ մի ձև, մարդիկ արդեն հասկացել են, որ դա իրականում հիվանդություն է, որը որ բերում է հաշմանդամության ինվալիդիզացիայի առաջացման, բացի դրանից իհարկե շատացել են նաև կենտրոնները, մասնագետները, ովքեր զբաղվում են այս խնդրով եւ պացիենտների մոտ մեծացել է վստահությունը այս վիրաբուժության հանդեպ, նաև ի հաշիվ նրան, որ մենք բավականին շատ ենք խոսում եւ աշխարհն է խոսում դրա մասին։ Ճարպակալումը ինքն իրենով ոչ ինֆեկցիոն համաճարակ է հանդիսանում եւ ողջ երկրագնդի վրա բավականին լուրջ խնդիր է եւ այս մարդիկ ունեն ճարպակալման հետ զուգակցված բավականին մեծ քանակությամբ հիվանդություններ, որոնք իրականում շատ հեշտ լուծվում են կամ թուլանում են, որոշակիորեն ռեգրես են ապրում, հետաճ են ապրում եւ հեշտ են կառավարվում, եթե լուծվում է ճարպակալման խնդիրը։ Դե գաղտնիք չէ, որ ճարպակալումն էլ հա ստադիաներ ունի։ Այ ոչ ստադիայից է, որ արդեն վտանգը իսկապես շատ է։ Մենք ունենք ավելնորդ քաշ եւ արդեն ունենք ճարպակալում։ Ճարպակալումը իր հերթին առաջին, երկրորդ, երրորդ աստիճանի է դասակարգվում, երրորդ եւ պլյուս, որովհետեւ շատ ավելի մեծ քաշային կատեգորիաներ գոյություն ունեն։ Բայց եթե խոսում ենք առանց ուղեկցող խնդիրների վիրահատական բուժման մասին, այս դեպքում պետք է խոսենք երրորդ պլյուս ճարպակալման աստիճանի։ Այսինքն առաջին ստադիայինը վիրահատության առաջին եւ երկրորդ աստիճանի ճարպակալումները իրենք կարող են ունենալ վիրահատական ցուցում, եթե կան ճարպակալում կախյալ հիվանդություններ, որոնց շտկումը, բուժումը
այլ մեթոդներով դժվարացած է, վերահսկել հնարավոր չէ, և ճարպակալման վիրահատական բուժման ակնկալվող արդյունքներից մեկը հենց այդ ուղեկցող խնդիրների լուծումն է։ Ձեր հստակ պետք է հասկանալ, որ ճարպակալման վիրաբուժությունը դա էսթետիկ վիրաբուժություն չի, դա առողջացնող վիրաբուժություն է, որը ուղղված է հիվանդության շտկմանը։ Մենք չենք իրականացնում այս վիրահատությունների ժամանակ մարդկանց մարմնի կոնտուրների պլաստիկա, որը իրականացնում են մեր գոլեգաները, բավականին հաջող պլաստիկ վիրաբուժները, և ճարպակալման վիրաբուժական բուժումը հեռու է էսթետիկայից, այն հիվանդությունն է շտկում, այո, հիվանդությունը շտկվում է հիաշիվ ճարպակալման նվազման, վերացման, և այդ ֆոնի վրա առաջանում են, այսպես ասած, էսթետիկ հարցեր, որոնք հետագայում կարգավորվում են հենց պլաստիկ վիրաբուժների կողմից։ Ամեն դեպքում, եթե բուժվելու նպատակով են դիմում, հա, վիրահատության, քաշի կորուստ ակնհայտ երևում է։ Իհարկե, այս վիրահատությունները, պետք է ասեմ, այսօր աշխարհում քաշի կորստի և քաշի ստաբիլ կայուն կորստի իմաստով իրենք առաջինն են, ամենաարդյունավետ բժշկական միջամտություններն են, միջոցառումներն են, որոնք ապահովում են կայուն, երկարատև և զգալի քանակությամբ մարմնի քաշի իջեցում։ Բայց պետք է նայել սրան երկու աչքով, այո, առաջինը ես որպես վիրաբույժ սրան նայում եմ առողջացման աչքերով, հա, որպես առողջացնող պրոցեդուրա, երկրորդը իհարկե կա նաև էսթետիկ կոմպոնենտը, բայց էսթետիկ կոմպոնենտը այս վիրահատությունների մեջ իմ համար երկրորդային է։ Պացիենտների համար դա միգուցե առաջնային է, և նրանք առաջինը հենց շատ արագ իջնող կիլոգրամներն են հաշվում, և դա շատ ավելի մեծ ուրախություն է բնականաբար պատճառում պացիենտներին, բայց իրականում այդ կիլոգրամների նվազման հետ միասին բարձրանում է նրանց առողջացման հավանականությունը։ Ապացուցողական բժշկությունը արդեն իսկ ապացուցել է, որ ճարպակալման վիրահատությունների կիրառումից հետո շուրջ 30% նվազում է սրտամկանի ինֆարկտի, գլխուղեղի կաթվածի, զարկերակային հիպերտենզիայի, շաքարային դիաբետի և բազում այլ հիվանդությունների առաջացման ռիսկերը, մահացությունը այդ հիվանդություններից։ Սա ամենաարդյունավետ մեթոդն է նման պացիենտների մոտ ստանալ բազմակոմպոնենտ առողջացում։ Այն, որ առողջությունը առաջնային է, դա միանշանակ է, բայց հիմա էսթետիկ առումով ինձ թվում է հետևորդներից էլ շատերին կհետաքրքրի, երբ որ կիլոգրամները այդպես շատ արագ նվազում են, ինչպես պետք է անեմ, որ քաշը արդեն պահպանեն և չավելանան։ Տեսեք, այստեղ շատ կարևոր հարց եք բարձրացնում, որովհետև իրականում խնդիրը մեկ կոմպոնենտի հետ կապված չէ, մեկ բաղադրիչ չունի, սա բազմաբաղադրիչ պրոբլեմ է, որի դեմ պետք է աշխատել հենց բազմաթիվ կողմերից մոտենալով, և առաջին իսկ խնդիրը, առաջին իսկ հարցու փորձը, որը մենք իրականացնում ենք պացիենտների հետ, դա հենց այն հստակեցումներն են պացիենտի բուժառուի կյանքի վերաբերյալ այն ինֆորմացիայի հայթայթումն է, որը որ կարող է բանալի լինել ճարպակալման առաջացման համար։ Իրականում ճարպակալման դեպքերի 90%-ը դա պայմանավորված է ալիմենտար խնդրով, այսինքն սննդային վարքով պացիենտի և ֆիզիկական ակտիվության խնդրով, այսինքն այսօր 21-րդ դարում մենք ունենք բավականին արտահայտված հիպոդինամիա, ֆիզիկական ակտիվության զգալի նվազում բոլորի մոտ, և ունենք բավականին մեծ քանակությամբ հասանելի և մեծ կալորիականություն ունեցող սնունդ։ Ամեն քայլափոխին մենք տեսնում ենք տարբեր սննդային օբյեկտներ, տարբեր կրպակներ, մեր համար ինտերնետով հասանելի են, ցանկացած պահին, ցանկացած ուտեստ, բերում են նրան, որ մենք, այո, մեր ապրելակերպով դառնում ենք հակված ճարպակալման, մյուս կողմից իհարկե ճարպակալումը նաև գենետիկորեն նախատրամադրված խնդիր է։ Մենք բազմիցս գիտենք, տեսել ենք մեր շրջապատում կան մարդիկ, ովքեր ուտում են մեծ քանակությամբ սննդամթեր, բայց չեն գիրանում, և հակառակը մարդիկ, ովքեր որ ասում են գոնե, որ իրենք չեն ուտում այնքան, որքան Պողոսը կամ Պետրոսը, բայց իրենք շատ գեր են, իսկ Պողոսը ոնց որ թե այդքան շատ ուտելով որևիցե բան կերած չլինի, այո, դա հենց պայմանավորում է գենետիկական պրոբլեմը։ Գենետիկայի վրա մենք ազդել ցավոք սրտի չենք կարող, բայց առաջին հարցը, որը որ փորձում ենք հասկանալ, արդյոք պացիենտը պատրաստ է իր սննդային վարքը, ֆիզիկական ակտիվությունը փոխել, և պետք է առաջին իսկ րոպեից սկսած պացիենտների մոտ սերմանել, որ
իրենք փորձեն շտկեն իրենց ապրելակերպը։ Եվ վերջիվերջո մեր խնդիրը միայն նիհարեցնելը չէ, այլ մեր խնդիրը պացիենտներին առողջացնելն է։ Եվ այո, քննարկում ենք նաև այն հարցը, որ եթե գիտակցական փոփոխություն չլինի, ֆիզիկական վարքի ֆիզիկական ակտիվության փոփոխություն չլինի, սննդային վարքի փոփոխություն չլինի, որովհետև այո, վիրատությունը սահմանափակումները իհարկե շատ կոր սահմանափակումներ իրականացնում է, բայց շատ կարևոր է, որ այս ամենը նաև գիտակցվի պացիենտի կողմից եւ վիրատությունների հակացումներից մեկը հենց այն է, որ պացիենտները, ովքեր ունեն մենտալ խնդիրներ, հոգեբուժական խնդիրներ, այդ պացիենտներին այս վիրատությունները ցուցված չեն, որովհետև իրականում ժամանակի ընթացքում նրանք կարող են զրոյացնել արդյունքը եւ անգամ ավելին վիրատություն կարող է իրենց համար վտանգ պարունակել նաեւ։ Այսինքն բոլոր պացիենտները, ովքեր գնում են այս ճանապարհով, իրենք պետք է հստակ հասկանան, հստակ գիտակցեն այդ ճանապարհի բոլոր պլյուսները եւ մինուսները։ Ինչի մասին մենք հստակ խոսում ենք եւ որից է մարդու, որից է բուժառուի, այսպես ասած, վարդագույն ակնոցներ չենք հարցնում։ Հետաքրքիր է, դուք ինչպես եք ծնվում։ Դժվար չէ այս ամեն ինչի մեջ լինելով, բոլոր նրբությունները հասկանալով, ձեր կյանքը ինձ թվում է ավելի բարթանում է այս առումով։ Այո, շատ է բարթանում իրականում։ Մենք ծնվում ենք ցավոք սրտի, պետք է ասեմ, ոչ այդքան ճիշտ, որքան որ պետք է։ Միգուցե սա պետք էլ չէ ասել, բայց ցավոք սրտի դեռ որ աշխատանքային ծանրաբեռնվածությունը հնարավորություն չի տալիս ծնվել այնպես, ինչպես ճիշտ է, բայց ինքս անընդհատ այն նույն ինֆորմացիանի մեջ եմ պտտում եւ փորձում եմ հնարավորինս կարգավորել այդ ամեն ինչը, եւ եթե միտեղ մի փոքր չարություն եմ արել, փորձում եմ երկրորդ տեղում ինձ կոնե ավելի խիստ սահմանափակել։ Մինչ նկարահանումը ես զրուցում եմ ձեր աշխատակիցների հետ եւ ասում են, երբ որ 10 ժամ վիրատությունից հետ եք ուզ իջնում է, հա, Լևոն Նիկիտիչը, այնպես է իջնում աշխատասենյակ, կարծես առավոտյան գալիս է աշխատանքի, նույն հարմությամբ էներգիան տեղը։ Այ խնդրում ինձ կասեք, որն է գաղտնիքը, որ ձեր էներգիան, հարմությունը միշտ տեղում է։ Գաղտնիքը, գիտեք ինչ, ցանկացած հաղթանակ ինքը միշտ սնում է էներգիայով, էմոցիաներով։ Բնականաբար հոգնում ենք, բոլորս ենք հոգնում, ոչ միայն ես, նաև ողջ թիմն է հոգնում, բայց եթե գործը, վիրահատությունը, գործողությունը, բուժման պլանը հասել է իր նպատակին եւ իրականում մենք ունենք հաղթանակ, այդ հոգնածությունը չի երի, մենք չենք զգում։ Առաջանում է այսպես միգուցե որոշակի առումով էйֆորիկ իրավիճակ, հա, որովհետեւ մենք գիտենք, որ մենք գնում ենք ծանր աշխատանքի եւ այդ աշխատանքը կարող է տևել ավելի 5, 6, 7 ժամ, 8 ժամ, երբեմն շատ ավելի ազատ է, բայց անգամ կարող է 10 ժամ տևել, բայց եթե այդ աշխատանքը, այդ գործը բսակվում է հաջողությամբ, այդ չարչարանքները ոչ ցենց ընդում եւ գոնե այդ պահին որևից է ձևով իրենք չեն արտահայտում։ Իսկ այս տարիների ընթացքում եղել է մեկ վարքյան, որ փոշմանել եք, որ այս մասնագիտությունն եք ընտրել։ Գիտեք, ցավոք իհարկե մենք մեր այս ծանր ճանապարհին ունենում ենք փառք Աստծո հաջողությունները անհամեմատ շատ են, բայց իհարկե հիվանդություններն այնպեսին են, որ երբեմն հաղթանակով չի պսակվում նաև մեր գործը, եւ այդ ժամանակ առաջանում են տարբեր մտքեր, որ համար առաջինը իհարկե ինչու այսպես եղավ եւ ինչու հնարավոր չեղավ այս ինչ բանը անել։ Պետք է հստակ հասկանալ, որ կան իրավիճակներ, որոնց առումով մենք պետք է պայքարենք մինչև վերջին վարկյանը, բայց ցավոք սրտի որոնց ելքը կանխորոշված է։ Միշտ անգամ, երբ նման դժվար իրավիճակներում խոսում ենք հարազատների հետ, հիվանդի հետ, եւ այո, հստակ բացատրում ենք, որ գիտեք ինչ, այս է իրավիճակը, եւ հարց են տալիս, բա ինչ անենք, բժիշկ ջան։ Իմ պատասխանը միշտ մեկն է։ Մենք պարտավոր ենք անել ամեն ինչ, գիտակցելով, որ այո, հնարավոր է այդ թունելի վերջում լույս չլինի, բայց մենք պարտավոր ենք անել ամեն ինչ։ Նման իրավիճակներ եղել են, որոնք առաջացրել են իհարկե որոշակի հուսահատություն, բայց գիտեք ինչ, այդ է ճանապարհը, եւ պետք է հստակ գիտակցել, որ այո, ոչ բոլոր դեպքերն են, որոնք որ մեզանից են կախված, եւ մենք կարող ենք
տալ այն արդյունքը, որը որ մենք ինքներս ուզում ենք։ Գաղտնիք չէ, որ դուք միշտ վերապատրաստումների գնում եք։ Ես տեղյակեմ, որ դուք շատ կոնֆերանսներ եք մասնակցում բժշկական։ Այն ինչ է տալիս հա ձեզ այդ կոնֆերանսներին մասնակցություն ունենալու։ Գիտեք, մենք մեր աշխատանքի ժամանակ առաջանում են գոնե իմ մոտ, ես իմ համար կարող եմ ասել, առաջանում են բազմաթիվ հարցեր առաջին հերթին։ Առաջանում են նոր մոտեցումներ, ստեղծվում են նոր տեխնոլոգիաներ։ Կոնֆերանսները դրանք այն խտանյութերն են, որոնցից մենք կարող ենք վերցնել այն ծաղկակաղանը, բոլոր այն մեզ չհերիքող նյութերը, նյուանսները, ծանոթանալ տեխնիկայի վերջին ճիչերին, տեսնել համաշխարհային լիդերներին այս կամ այն ոլորտի, տեսնել նրանց աշխատանքը, շփվել նրանց հետ, ստանալ կենթանի խորհուրդ, փորձել, կիսվել մեր փորձով ինչի չէ, որտեղ մենք նաև ելույթներ ենք ունենում, բայց ես ուզում եմ ասել, որ այսօր Հայաստանում մենք պարտավոր ենք ցանկացած իրեն հարգող բժիշկ, պարտավոր է բոլոր ոլորտի բժիշկներին վերաբերում, պարտավոր է մեկնել արտերկիր կոնֆերանսների, որովհետև գիտությունը զարգանում է ցավոք սրտի Հայաստանից դուրս, եւ մենք դեռ որ հանդիսանում ենք այդ գիտության ներկրողները։ Եթե մենք զբաղվում ենք այս կամ այն խնդիրներով, մենք պարտավոր ենք իմանալ գիտության, բժշկության, բժշկագիտության վերջին մոտեցումները եւ մեր պացիենտներին առաջարկել լավագույնը։ Այդ պատասխանատվությունը մեր վրա է դրված եւ եթե մենք մտել ենք այս աշխատանքի մեջ, մենք պետք է դա անենք։ Իսկ իմ մասնագիտական դաշտը բավականին լայն է, ինչպես արդեն խոսեցինք, եւ այդ բոլոր դաշտերում զարգացումները շատ արագ են ընթանում աշխարհում։ Եվ ուզում եմ ասել, որ այո, մենք կարողանում ենք զուգահեռ գոնե քայլել եւ առաջարկել մեր պացիենտներին, մեզ դիմած բուժառուներին, հիվանդներին այն ամենը, ինչը շատ հեռու չէ արտերկրի բժշկությունից։ Ինչ կոչ կանեք այն մարդկանց, ովքեր ունեն ակնհայտ հա ճարպային խնդիրներ, բայց չեն դիմում վիրահատության, մտածելով միայն արտաքինի մասին եւ այսպես ասած դանակի տակ չընկնելու մասին։ Գիտեք, կոչ կանեմ համար առաջինը օգտվել բոլոր այն բաց ռեսուրսներից, եթե բժշկի խոսքը իրենց չի բավարարում, ռեսուրսները շատ բաց են, արձագանքները շատ-շատ են։ Պետք է կարդալ, պետք է հասկանալ խնդիրը, պետք է նախ եւ առաջ ունենալ ինքնաքննադատություն, պետք է նախ եւ առաջ փորձել հասկանալ սեփական օրգանիզմը, փորձել չծածկել սեփականված սովորությունները, խնդրին պետք է դառնալ դեմքով, հա, չվարել ջայլամային քաղաքականություն։ Ինչքան շուտ մենք կարողանանք այդ պացիենտներին բերել այդ դաշտ եւ իրենց տալ հնարավորություն բուժվելու, այնքան շուտ այդ մարդիկ կարողանան, այնքան կերկարի նրանց կյանքի տևողությունը, եւ որ ամենակարևորն է, կբարձրանա եւ կփոխվի նրանց կյանքի որակը։ Ֆանտաստիկ փոփոխություններ են լինում այդ մարդկանց հետ։ Մարդիկ վերածնվում են։ Եթե ես բարերով չեմ կարող արտահայտել այն բոլոր էմոցիաները, որոնք որ նրանք հատկապես արդեն ամիսներ անց, հա տարիներ անց արտահայտվում են, այնպես որ ես կոչ կանեմ եւ խորհուրդ կտամ դիմել բժշկի առաջին հերթին, դիմել կոմպետենտ մասնագետի, լսել կոմպետենտ մասնագետի խորհուրդը։ Ոչ մեկը եւ ոչ մի անգամ չի բացառում առողջ ապրելակերպը, ոչ, անգամ եթե իրականացնում ենք վիրահատական բուժում, դա առաջնահերթ է։ Բայց կան իրավիճակներ, երբ անհնար է միայն առողջ ապրելակերպով այլևս առաջ գնալ։ Եթե պետք է դիմել մասնագետի, ստանալ որակյալ օգնություն։ Շատ շնորհակալ եմ հետաքրքիր եւ օգտակար զրույցի համար, շնորհակալություն ժամանակ տրամադրելու համար եւ լավ գործ կատարելու համար։ Հետաքրքիր զրույցի համար ես էլ եմ շնորհակալ։